Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրահերթական թողարկումն է բարձրացին։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 2023 թվական թեկտեմբերը կանալի 3-րդ գումարվածություններում ընթարաջ։ Լուսե Դեսեր Վեսթերն Արմենիա TV-ն ամսագրին 3-րդ համարը։ Արևմտյան Հայաստանի զավակները Ժոր Անդրեասյան։ Հայկական ինքնություն։ Արդյոք Արևմտյան Հայաստանի և թուրքական իշխանությունը վաստակ են հաստատելու սահմանը։ Հայրուն դեմ իրականացված ցեղասպանությամբ պատվիրապատումներու հեղինակները կանդառնան Արցախը։ Մշակութային ցեղասպանություն։ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականը մեկ անգամ իվս կներգրավեցնի իր փոխանցյալ տեխնացուն և կխնդրեցի դիտորդներու պոտենցիալ ընդրազանգվածը։ Հարավումից ուշադրությամբ հետևել մեր տեխնացուններ ունանոց կենսագրականներուն ու քորձունայությանը, որ անոնք ծավալ են հանուն Հայաստան պետության զորացման և ցենտրալ ձեռնախնդրած տեխնացում։ Մեր հեռուստականը մինչ քարոզարշավին ավարտ 2023 թվականը վեր 15-ի իրականչուր օրցեզի կներգրավեցնի իր փոխանցյալ տեխնացության համար թիմած անձանց համարոտվյալները։ Վազգեն Սիսլյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իրաց փոխան գիլիգյոն անկապետ։ Իրինա Սաֆարյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իրաց փոխանության թեկնածու։ Գարեգին Թորոսյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իրաց փոխանության թեկնածու։ Ռենիկ Ավետիսյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իրաց փոխանության թեկնածու։ Խաչիկ Հայդյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իրաց փոխանության թեկնածու։ Միրտ Հասալչյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իրաց փոխանության թեկնածու։ Արավել մարամասն կրնակ ծանոթանալ մեկակեջը նշված հողումներով։ Լուսե Դեսեր Վեսթերն Արմենիա ամսագրին 3-րդ համարը նոր համարը տեղ են գտել հոդվածներն ուղված Արևմտյան Հայաստան հասարակական ընկալմանը, աշխարհը հայ ինքնության կառուցվածքին տեղեկատվական ներազման գործողություններում։ Վեսթերն Արմենիա TV ամսագրին 3-րդ համարը կրնակ ծանոթանալ Փակվի կոմի վերջին պատերազմին արդյունքը Արցախին գրաված տարածքները գտնվող հայկական տաճարներու մեջ հայկական ներգայացավորչության գործընթացին։ Նոր համարի մեջ կրնակ ծանոթանալ թե ինչ արձագանք է եղել Ռավելահայ մամուլի մեջ Արևմտյան Հայաստանի հայրուն դեմ իրականացված ցեղասպանության վերաբերյալ, ինչպես նաև ուշագրավ այլ թեմաներով։ Ամսարկին հայերեն, անգլերեն և ֆրանսերեն տարբերակները բիդի և ցեվաչափով կարելի է ներփռնել ստորև։ Ժորակ Գրիգորի Անդրեասյանը ծնվել է 2002 թվական հունիսի 11-ին Երևան բնակելես սարի թաղ։ 2008 թվականը ընդունվել է Միքայել Ալբենդյանի անվան TV33 դպրոցը։ Դպրոցը ժորան աչքի ընկերի ընդունակությամբ, հարությամբ և անսահման ակտիվությամբ։ 2017 թվական ժորան ընդունվել է Հայ հունական քոլեջ, որպես քարի ջուրին և կինո տեխնոլոգ։ Եվ դպրոցը և քոլեջը ժորան հասուցել էր մեծերու հարգանք վայելել, ամենձար ունենալով ընկերներ ու ծանոթներ։ Քոլեջին 4-րդ կուրսը կիսաթողնելով ժորան կմեկնե պարտք դալու հայրենիքը։ Չնայած ունեցած առողջական խնդիրներուն ու անցած վիրահատություններուն, ժորան ծառայության մեկնելու միտքեն ետ չի կանգնի 2020 թվական հուլիս 13-ին կզորակոչվել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հատուցի շրջանի ագնանետային գումարտակին ուսումնական գումարտակ։ Ընդամենը 3 ամսվա ծառայող լալով ժորան կմասնակցի մարտերուն սեպտեմբեր 27-ին շրջափակման մեջ է եղել։ Հապահարամանդային հրամանատարության արդյունքը կարողացել են դուրս գալ շրջափակումեն։ Շրջափակում են դուրս գալ են ետ գրցավ ապաստանել Ղարաբաղցի պապիկին ու դանը, չնայած պատերազմին օրերում տեղի ունեցած դեպքերուն ժորան այդպես էլ ընտանիքին չի տեղեկացուցել շրջափակման մեջ ընկնելուն մասին։ Նոյեմբեր 5-ին հրամանը կտրվի 250 հոգանոց խումբին մեկնի Շուշի բերդաքաղաք ինքնապաշտպանական մարտերում։ Հանուս թիմներ և ժորանով ոտքին վիրավորվել էր, չանցալով ընկերներու խնդրանքներուն չմեկնին իրենց հետ, ժորամարտիկի վեհ տրամադրվածությամբ առանց վարանելու կնետվի մարտի։ Խումբը գրցավ ազդագրի Քարինտակ քյուղը, նոյեմբերի 7-ին կսկսվին ամենաթեժ մարտերը Շուշի, որտեղ ժորան ամենահավատարիմ ընկերոջ ու նվիրյալ մարտիկին կոչումով վիրավոր ընկերներուն օգնելով ու անզուրած կռվելով կնգնի մարտին ատեն, տիպոգահարին գրագոցեն։ Ժորան սիրելի էր բոլորին կողմ են, բոլորը գուրս ընկերները, թաս ընկերները, հարազատները հիացմունքով ժպիտով գիհիշեն զինքը, գիհիշեն, որ ժորան երբեք չի գորուսեր հույսն ու հումորը, լավատեսություն հաղթանակի նկատմամբ։ Ժորան բոլորին ուրախություն է, որով և մշտապես գուր խնարինքը ձայնարկելով բոլորը մերն են, մերոնք են։ Շուտ գալու խոստումով քնած նա, սակայն ենթարցավ հավերժացած փառքով։ Ժորան հետ մահու պարգևատրվել է մատական ծառայություն և հայրենիքին պաշտպանության համար մեդալներով։ Նյութին համար աղբյուրը հանդիսացել Լիչի Բուխչյանի հեղինակած կերթան, որ կամիրապատում գիրքը։ Արևի Աստվածարը խաղաղապունիտով և գեղեցիկ համարտկային հատկանիշներով էր օժտված փոքրացիական գնալ աստվածություններու հետ համատելիս ամիջապես նկատելիք թարնա Արաստո նկարագրին խաղաղապունիտը։ Իր նկարագրին խաղաղապունիտն Արևի Աստված պահպաներ է շատ հազարամյակներ, գրելով հրապուրիչ խաղաղապարախոսություն, հնալով լայն տարածում թարանով ունիվերսալ գրում։ Շատ խորհրդության պատճառով դժվար է ճշտորեն որոշել Արաստո ինչպես ծագման, այնպես էլ նկարագրին զարգացման ժամանակական շրջանը։ Արևապաշտությունը 67 հոդվածամբ ամբողջությամբ կրնակ կարդավ Վեսթերն Արմենիա TV-ի ընկայքը։
Արևելյան Հայաստանի եւ Թուրքական իշխանության միջեւ դիվանագիտական հարաբերությունները հաստատելու մասին արձանագրության 5-րդ կետով կողմերը կստանձնեն գոյություն ունեցող սահման հաստատելու պարտավորություն։ Ըստ այդ ընվեր Սամենյա TV-ն անհրաժեշտ կհամարի անդադար հուշ կարևոր, թե եւ առաջին հայացքին դարօրինակ հարցիմը։ Արդյոք Արևելյան Հայաստանի եւ Թուրքական իշխանությունները միջազգային իրավունքի դեսանկյունն են իրավասության հավաստել գոյություն ունեցող սահմանը։ Նշենք, որ միջազգային իրավունքի դեսանկյունն է ցանկացած միջազգային բազմակողմ պայմանավորվածություն, անկախ անդրադարձևորման պայմանագիր, համաձայնագիր, արձանագրություն և այլն փոփոխության ենթարկվել։ Թաթարեց Վիլկամ Շեխալ հայտարարվի միանտվյալ փաստաթուղթի մաս կազմող բոլոր կողմերու մասնակցությամբ և համաձայնությամբ։ Հասկզբունքը պայմանագիրներու մասով ամրագրված է պայմանագիրներու մասին Վիեննայի համաձայնագիրի 1967 թվականի 31-41 հոդվածներու մեջ։ Նախկին ԽՍՀՄ սահմանի հայաստանյան հատվածին հաստատումը, որպես Հայաստանի և Թուրքիոյ սահման իրավական տեսանկյուն են կնշանակել սահմանի փոփոխություն, քանի որ Հայաստան-Թուրքիոյ իրավական սահմանը այսպես կտարբերվի սովետ-թուրքական սահմանեն։ Նշալ իրավական այս միակօրինական սահմանը հաստատվել է բազմակողմ փաստաթուղթերով, հետևաբար գոյություն ունեցող սահմանի հաստատումը ըստ էության սահմանի փոփոխությունը կնշանակե և տվյալ պարագային Թուրքիա երկկողմ հարաբերությունները շրջանակեն վեր նշալ պատճառով։ Պատկերապատումներու հեղինակ Ժան Փլեշյանը, պրոդյուսեր և սցենարիստ Գորյուն Աֆրիկյանը ու նկարիչ Գյոն Յուն Բարգը, որոնք այժմ կապրեն կստեղծագործեն Ֆրանսիա, կգործեն պատկերապատումների միջոցով միայն արկածային հեքիաթային թեմաներուն, չէ՞ որ պետք է անդառնալ։ Կոմիքս միջոցով հնարավոր է խոսել դաբի ժողովուրդներու, ազգային հուզու հագամարտություններու, պատերազմներու և ցեղասպանություններու մասին։ Հենց այդ սկզբունքով առաջնորդվելով անոնք 2022 թվական ծավալուն պատկերապատումով անդարձել են 20-րդ տարի մեծագույն ողբերգություններին մեկին՝ հայրենի դեմիրականացված ցեղասպանությանը։ Հայաստան ցեղասպանության պատմությունը պատկերապատման որոշ դրվագն է ներկայացվեցան Ռեանիմիա 15-րդ փառատոնի շրջանակը կազմակերպված ցուցահանդեսը, որը ներկային հեղինակներն ու բանկարիչը։ Պատկերապատման միջոցով խոսեցինք այդ մասին, փորձեցինք թեման հասանել դասարանի դասարներուն։ Մեր նպատակն է պատկերապատման վերաբերյալ իրականություն ու տեղեկություններ փոխանցել լայն լսարանին, ասել Աբրիկյանը։ Ստեղծագործող երբեմն չեն կգին համագործակցել աշխատել որևէ նախագծին շուրջ, սակայն Կոնյուն Պարկն առաջիկա 3 տարիներին շատ նախագծեր ունի։ Ուստի չի կարող միանալ Աբիգյանին ու Փելջազին, որոնք աշխատին Արցախին մասին պատկերապատման ստեղծման վրա։ Վերջին շրջանը Բաքու մշակութային ցեղասպանություն տարբեր եղանակներով իրականացնե մեկը պարզապես նախանթարային բարբարոսության կոչչացին մեր կոթողները, եկեղեցիները, քերեսմանաքարերը, մշակութային ալկոթողները, երկրորդը փորձկավի հայազրկել այլ մշակութային կոթողները։ Հատալ ցեղասպանությունը Բաքու ինչ-որ աղվանական եկեղեցիներով թեզ առաջ կքաշե, ատկավի այն պարագային և անոնք չեն կրցել պարզապես քանդիլ այդ եկեղեցիները, օրինակ Թատիվանքը։ Եթե Բաքվին գամքովը լավ շուտ վնեի ոչնչացուցեր, բայց քանի որ չեն կրցել, կփորձեն արկե վերածնել մշակութային կոթողներու հեկական 17-18 ոչ հակական մշակույթի գոթող։ Փաստինք, որ Արցախը բռնազավթել են ետք, Բաքվի իշխանությունների հետևական քայլերը կձեռնարկի Արցախին ադրբեջանական զինուժի վերահսկողության տակ անցած տարածքները գտնվող բռնամշակութային ժառանգությունը ոչնչացնելու և առհասարակ պատմական Արցախին հայկական հետքը վերացնելու ուղղությամբ։ Վերջին 1.5 տարվա ընթացքին արդեն բազմաթիվ եկեղեցիներու, վանքերու, շարժաների պատմական մշակութային կոթողներն են հիմնովին ոչնչացվել կամ փոխվել։ Հեղաթուրվեց 26-ին Ղազանչոտոցմայր դաճարի միջև այլ տարբեր սրբավայրերու գոթողներ։ Մշակութային ասանցագործ ցուներու և վանդալիզմի դեպքերին շատ էր արձանագրված Ներսին Արմենիա TV-ի ինգայքը։ Նշենք, որ աղվանքը, որ նաև գոչեն Կովկասյան Ալպայնա Կովկասյան հանրակույտ պետությունները են եղել, որը կսահմանակցեր մեծ հայքին և կսպաղեցներ ներկայիս Փակվին դրածքին մասմը։ Դասաշրջանը քրիստոնեության տարածում են ետ կաս երկրի մեջ ապրող ժողովուրդներ առաքելական քրիստոնյաններ դարձան և սերտորեն կապված էին հայ առաքելական եկեղեցուն հետ։ Դասեն 11-րդ հարին վեր հատկապես Սելջուկ թուրքերի և թաթար մոնղոլներու արշավանքներին ետ կաղման քաշտանաբար քայքայվեց և թաթարեց գոյությունը լապրե ոչ միայն պետական, այլ պատմաշխարհագրական միավոր։ Լրավարտին կու կընտրին Արցախ երկը արդեն վարդերին գադարման մացեք փայրավ։ Քողազան չեցոց ընկերն ինձ տուն բերեն, երբ դառնամ ես օղտող կոգերքում հանգչեմ, քեզ կիսելու բաժանել են, նվիրելու ուրացել են, իմ սրտի ամեն մի զարկը թող արձագանքի։ Արցախ, ես ամեն ինչը զուր չէ, սա մեր նոր վերածնունդն է, չի կիսում ոչ ոք քո ցավը, դիմանում ես լուր, Արցախ։